ուրախ եմ շատ ձեզ տեսնելու, հանդիպելու համար և ուրախ եմ, որ ինչպես ճիշտ նկատվեց, մեր հանդիպումների այս շարքը դառնում է ավանդական։ Իհարկե, այսօրվա օրակարգում ոչ միայն զուտ տնտեսագիտական հարցեր են կամ տնտեսական հարցեր են ներառված, նաև հարակից մի շարք հարցեր, ինչը շատ կարևոր է, բայց ես ուզում եմ մինչ քննարկումները սկսելը դիտարկում անել ընդհանրապես տնտեսագիտական քննարկումների վերաբերյալ։ Կարծում եմ, թեմային առնչվող մարդիկ արձանագրում են մի շատ կարևոր իրողություն, որ տնտեսագիտությունը բարեբախտաբար թե դժբախտաբար ճշգրիտ գիտություն չէ, և կարելի է հանդիպել Նոբելյան մրցանակի երկու դափնեկիրների աշխատությունների, որոնք բացառում են մեկը մյուսի գոյությունը, գոյության իրավունքը ընդհանրապես, և սա ինչ-որ առումով հասկանալի է հատկապես մեր ժամանակաշրջանում, և այս կարգի քննարկումները ես շատ կարևոր եմ համարում այսպես ասած մտագրոհի տեսակետից, որովհետև կարծում եմ, որ այս կարգի քննարկումները և բանավեճը ավելի մեծ էներգիա են տալիս տնտեսական զարգացման և ընդհանրապես պետության զարգացման մասին մեր մտածումներին։ Բայց տնտեսագիտության առումով կարծում եմ շատ կարևոր է արձանագրել վերջին շրջանում ավելի ու ավելի հաճախ և ավելի բարձրաձայն հնչող այն տեսակետը, որ տնտեսության մեջ առավել կարևոր գործոն են դառնում հոգեբանությունը և տրամադրությունը, և կարծում եմ ժամանակակից աշխարհում առավել մեծ շեշտադրում է դրվում այս իրողությունների վրա, որ հանրային տրամադրությունները, հանրային սպասումները, ակնկալիքները շատ ավելի մեծ տնտեսագիտական նշանակություն ունեն, քան երբեմն ուղղակի չոր թվերը և թվերի համադրությունը։ Եվ այս քննարկումները կարծում եմ մեզ համար կարևոր են հենց այդ տրամադրությունների ստեղծման համար։ Մենք անընդհատ շեշտում ենք, որ Հայաստանի տնտեսական զարգացման հիմքում և ընդհանրապես զարգացման հիմքում դերևս արժի տնտեսական զարգացում և զարգացում տերմինները չտարանջատել, որովհետև դրանք նույն բաներն են։ Ահա Հայաստանի Հանրապետության զարգացման հիմքում մենք տեսնում ենք, ինչպես ասել ենք, անհատական ջանքը, անհատի մոտեցումը, ընկալումը, տրամադրությունները, այս կարգի քննարկումները շատ կարևոր են այդ միջավայրը և մթնոլորտը ուժեղացնելու, ամրապնդելու համագործակցության տրամաբանությամբ, որովհետև կարծում եմ, որ համագործակցությունը, երկխոսությունը այն կարևոր գործոններից մեկն է, որ ապահովում է այն հոգեբանությունը և տրամադրությունը, որոնք իրենց հերթին շատ մեծ ազդեցություն են ունենում տնտեսության վրա։ Եվ ես կարծում եմ, որ 2019 թվականը և ընթացիկ տնտեսական իրավիճակը և ցուցանիշները, որոնք մենք ունենք, գալիս են ապացուցելու այս թեզի ճշմարտացիությունը, որը էլի նույնն է, որ տրամադրությունը, սպասումները, մթնոլորտը շատ էական նշանակություն ունեն տնտեսական իրավիճակի համար, և ես կարծում եմ, որ Հայաստանում իսկապես տնտեսական գործունեության շատ լավ տրամադրություն է ստեղծվել, և մեր հիմնական խնդիրը պետք է լինի այդ տրամադրությունը ամրապնդելը։ Իհարկե կան բազմաթիվ կանոնակարգումների, կարգավորումների հարցեր, պարզեցումների, տնտեսական գործունեության հնարավորությունները ավելի ընդլայնելու, տնտեսական գործունեության մեջ ներգրաված մարդկանց և սուբյեկտների համար հավասար դաշտ ստեղծելու հրամայականները, որոնք իհարկե մեզ համար առաջնահերթություն են, գաղափարական նշանակություն ունեն, և նաև նման քննարկումներում մենք պետք է հասկանանք, թե որ ճանապարհով պետք է գնանք, որպեսզի լինենք առավել ճշգրիտ և արդյունավետ։ Շնորհակալ եմ այս քննարկումը նախաձեռնելու համար։ Ես ասեմ, որ ես այս գիրքը, քանի որ հեղինակները ներկա են, ասեմ, որ գիրքը սկզբից մինչև վերջ կարդացել եմ դեռ հուլիսին, և քննարկումները այսքան ուշացել են զուտ տեխնիկական պատճառներով, հույս ունեմ, որ արդյունավետ քննարկում կլինի։ Շնորհակալ եմ։